Պարգեւը շնորհ է։ Պարգեւը իմ ձեռքբերումը չի, այլ Աստծո շնորհի արտահայտությունն է իմ կյանքից ներս։ Պարգեւը ինձ ուրիշներից տարբեր չի դարձնում, ինձ չի մեծացնում, այլ Աստծո շնորհի առատությունն է ցույց տալիս իմ մեջ ու իմ միջոցով։ Քրիստոսի մարմնի անդամները տարբեր են։ Մենք չենք կարող միայն ձեռք, ոտք լինել։ Մենք չենք կարող բոլորս նույն պարգևները ունենալ։ Մենք կանչված չենք դա անելու կամ ունենալու, բայց մենք պատկանում ենք մի մարմնի, որի մեջ տարբեր Աստծո տարատեսակ բազմազան շնորհները տեսանելի կերպով պիտի գործեն ու ներգործեն մեկը մյուսի համար։